Ի՞նչ եք կարծում, մեզ ինչպիսի՞ ղեկավար է պետք։ Ուժեղ պետք ա լինի, խիստ լինի, Ստալինի նման խիստ ղեկավար պետք ա ունենանք։ Ուժեղ եւ համարձակ։ Մեր ազգի հետ մտածի։ Բան չունեմ ասելու, այժմ չգիտեմ, մենակ նենց մարդ լինի, որ ժողովուրդը վիճակի մեջ մտնի։ Ժողովրդի անուն ոչ թե տալով ինքը պիտի իր հարցերը լուծի, այլ ժողովրդի հարցերը լուծի առաջի հերթին։ Նոր անձնավորություն, որ կհասկանա ժողովրդին։ Բայց կոյնա քիչ մը ժողովրդին իշտի։ Ես կուզեմ մենες ղեկավարը որ ունենամ, որ ամեն ինչին էլ հասկացող եղնի, լավ եղնի մեր ժողովրդի համար, մեր պետության համար։ Այսինց վրասում է սաղիս։ Էդը։ Լավ բաներ անում, բայց շատ վատ բաներ էլ անում է։ Այսինքն գրանիցը թուրքն ինչ ասում է, լսում է։ Ոնց որ կուկու եղնի։ Բա հայ մարդը այդքան ենթարկվի։ Լավ ղեկավար է պետք, ինչ է։ Լավ ղեկավար ենք ուզում, որ կառավարի Հայաստանը, ոտի կայնացնի, մեր Հայաստան ոտի է գնում։ Ղեկավար որտեղից այ քոքոն մենք ղեկավար իր համար է ղեկավար։ Ժողովրդի մասին մտածող ղեկավար։ Ժողովրդի մասին մտածող։ Լավ ղեկավար եղնի, որ չընկնենք թուրքերի ձեռը։ Հայ դες ղեկավար ա պետք, որ հանի էս վիճակի։